Խաղաց լոթեր եւ շահիր անսահմանապատ մրցանակներ։ Աջարաբեթ կետեյեմ 2020 թվականի գարնանը Արցախում տեղի են ունենալու հերթական նախագահական եւ խորհրդարանական ընտրությունները, որոնց շուրջ հետաքրքրությունն ավելանում է օր-օրի։ Փաստացի Արցախում արդեն մեկնարկել է նախագահական ընտրությունների քարոզարշավը, որը թեկնածուների թվով եւ թեժ մրցակցությամբ խոստանում է հետաքրքիր լինել։ Արմուլ Լրատվականը հարցում է անցկացրել Ստեփանակերտում, պարզելու թե ինչպիսի նախագահ են իրենց համար պատկերացնում արցախցիները եւ ում են տեսնում որպես թեկնածու։ Ապագա նախագահը պետք է ժողովրդի համար մտածող մարդ լինի։ Փոփոխություն եք ուզում։ Փոփոխություն սպասում ենք, բայց երևի չի լինի։ Ինչ առումով չի լինի։ Որովհետև այս համակարգը միշտ էլպես է եղել։ Խոսումներ են տալիս, հետո նախագահ են դառնում, այլ մնացածը մոռանում։ Դե չէ, մեկը չի, հիմիկո նախագահն էլ չի վատ, բայց դե իր ժամանակը լրացել է, լի։ Հիմա բազմաթիվ թեկնածուների անուններ են շրջանառվում։ Ձեզ համար կա թեկնածու։ Ես հələ չեմ որոշել, թե ում եմ ընտրել։ Դուք ձեզ համար ունեք թեկնածու։ Չէ։ Ոչ ոքի չեք տեսնում այդ պաշտոնում։ Չէ։ Ինձ նախագաբիտի մեզի աշխատատեղ ստեղծի, մեզի ժողովրդի ախաչունից կտրի ախաչ ժողովուրդ չլնեն։ Դա Ղարաբաղի հարցը որոշենք, ցանկ ինչ ալում։ Ինչպես են հիմա կա նախագահը, այդ հենց նույն հատկանի շնորհով էլ պատկերացնում։ Դասը լավ արին էլի, ինչ պիտի լինի, մի քիչ աշխատատեղ լինի, լավ կլինի, եթե մարդ է կա աշխատել։ Նորից ֆաբրիկաները, զավոդները գործանում, գյուղատնտեսությունը աշխատել լավ կլինի, եր բոլոր հապարապնսում լինի, որ լավ լինի, այդ իրանք հարստանում են մեզ համար։ Хотелось бы увидеть Արցախ свободным, людей счастливым, все такие грустные, честно говоря, мы приехали в гости сюда. Но все очень грустные такие. Нет, мы из России приехали. Арачин Хертин, Лав Махага, Арцах Ашхари Хамар. Պարզապես ասում են Հայաստանը չպետք է խառնվի Արցախի գործերին, դուք եւս այդպես եք կարծում, թե հակառակը պետք է միասնական։ Ինչի միասնական պետք է լինի, կամ պայման։ Իհարկե միասնականն ու կանք, այդպես ու կանք։ Դե լավ որակով, լավ որակ, այդ ժողովուրդը լավ ապրի, խաղություն լինի, մատաղանի։ Ձեզ համար ունեք այդպիսի թեկնածու։ Ո՞ւմ եք տեսնում այդ պաշտոնում։ Դե ես Մայլյան ինում ասում։ Նախագահը պետք է հասկանա ժողովրդին, միջամտի ժողովրդին, լինի ժողովրդական։ Լավը։ Ունեք ձեզ համար այդպիսի թեկնածու։ Չէ, չունեմ։ Ես կուզեի, որ լավ լինի։ Տարբեր անուններ են շրջանառվում, ձեզ համար չունեք։ Չէ։ Իսկ Հայաստանը պետք է խառնվի արդյոք, թե ոչ։ Դե որ խառնու լավ կլինի, էլի։ Մեր մար Հայաստանը, խիչ խառնվում է։ Թող ընտրեն լավը, էլի, խելոք։